Մուսուլման ցեղին չի կարելի հավատալ։ Ալիևը հայտարարել է, որ Բաքուն ու Երևանը մոտ են խաղաղությանը։ Ձեր կարծիքով ի՞նչ նկատի ունի։ Ես Ալիևին չեմ հավատում։ Չգիտեմ ինչի համար այդպես ասել, համենայն դեպս մերոնք պետք է զգուշ լինեն։ Ես Ալիևի ոչ մի խոսքին չեմ հավատում, շատ ու շատ իրեր լայն եմ լսում եմ ու ցավով եմ մտածում, որ խաբում։ Իսկ մեր իշխանությունը։ Դե մեր իշխանությունը պարզ է, ով չի ուզում խաղաղություն։ Մեր իշխանությանը հավատում եք։ Իհարկե հավատում եմ, եթե չհավատանք ոչ կարող ենք մենք ապրել, հավատում ենք։ Ես չգիտեմ, բայց դժվար խաղաղություն ունի։ Մեկը խաբելու է այլի Ալիևը։ Ինձ թվում է ոչ մի լավ բան էլ նկատի չունի։ Չեմ կարող ասել, բայց հնարավոր է, որ խաղաղությունը մոտ լինի։ Հավատում եք այդ խաղաղությանը։ Հավատում եմ մի քիչ վերապահումով։ Ընդհանրապես Մուսուլման ցեղին չի կարելի հավատալ։ Մի բան է հաստատ իմացեք։ Խաղաղության ես չեմ կարող ասել, բայց դժվար է այդպիսի բան լինի, որ այսօրվա դրությամբ Ադրբեջանը հաղթողի կարգավիճակում է, այսօր նա էլ ավելի գոհգնդա, որ կուզենա հողեր գործել Հայաստանից։ Դե 4 գյուղերը կտան այդ բանի սյունիքի, ինձ թվում է, որ պետք է որելնի այդ խաղաղությունը։ Պետք է որ տա։ Ինձ թվում է պետք է տա, որովհետև փախնելու տեղ չունի։ Ստացած քաղաքացիությամբ իրավունք ենք զբաղվել, որովհետև աշխատում ենք։ Դոդե Ալիևն ով է, որ մեր հետ խաղաղություն ցենի բան հասկանա, նրան պետք է մենք այնքան հզոր լինենք, այնքան ուժեղ լինենք, որ նրան 92 թիվը մեր հետ հիշացնենք, որ խելքը գլուխը գա։ Այդքան բան, ի՞նչ խաղաղություն նրանց հետ։ Նրանց հետ խաղաղություն չի կարելի, թուրքի հետ ի՞նչ խաղաղություն։ Այ չգիտեմ, երեխեք, կներեք։ Հավատում եք Ալիևին։ Որտեղ է հավատալ։ Հավատալու բանը։ Իրենք նմանատիպ հայտարարություններին զուգահեռ անընդհատ հայտարարում են նաև, թե ինչ են ակնկալում ստանան պոկեն Հայաստանից։ Խաղաղությամբ ապրելու համար պետք է ունենալ ուժեղ պետություն։ Խաղաղության հասնելու գինը ուժեղ պետություն եւ ամուր բանակ ունենալու։ Ցանկացած պայմանավորվածություն կարող է դառնալ առոչինչ, եթե դու թույլ ես եւ հարևանը քո նկատմամբ նկարտուններ ունի։ Ալիևից խես չկա։ Այդ մի բանը հաստատ կարամասը։ Ու իրա քաղաքականությունը ավելի լավն է, քան ծեր մերը։